Երեխաների պաշտպանության օրը կենդանաբանական այգին բաց դռների օր էր հայտարարել նաև մեծահասակների համար։ Առավոտից մուտքի մոտ մեծ հերթեր են։ Քաղաքապետը եկել էր իր որդիների հետ, նրան դիմավորեցին տիկնիկային ներկայացումներով ու մանկական երաժշտական համարներով։ Մենք ունենք մեր երեխաների համար շատ անակնկալներ, այսօր մեկնարկվում է Երևանյան ամառ ծրագիրը, որ ամբողջ Երևան քաղաքում երեխաների միջազգային տոնի կապակցությամբ միջոցառումներ են կազմակերպվում 12 վարչական շրջաններում։ Դավթաշենի զբոսայգին մարդաշատ էր երկու պատճառով՝ օրվա խորհուրդն ու Արցախի ժամանած հյուրերը։ 11-ամյա Դմիտրին Ստեփանակերտից է, առաջին անգամ է Երևանում։ Երազանքները շատ են, բայց քառօրյա պատերազմի ժամանակ որոշեց հայրենիքի պաշտպան դառնալ։ Ես ասում եմ, որ ծառայեմ իմ հայրենիքի համար, գնամ այլ ուրիշ երկրներ եւ օգտակար լինեմ երեխաների համար։ Մարտակերտից եւ Ստեփանակերտից Երևան ժամանած հյուրերին դիմավորում են մուլտերի հերոսները։ Արցախցի հյուրերը Երևանում կմնան մի քանի օր, կայցելեն Մատենադարան։ Երևան քաղաքի բոլոր վարչական շրջանները Արցախի բոլոր վարչական շրջանների հետ համագործակցության հիմքը դրվեց։ Բնականաբար Դավթաշենը անմասն չէր կարող մնալ եւ Մարտակերտի հետ համագործակցության հուշագիր ունենք ստորագրած։ Միջոցառումներն ամբողջ քաղաքում կշարունակվեն մինչև ուշ երեկո։ Աղվան Ասոյան, Գրիգոր Գևորգյան, Վան Ավագյան, Ժամը լրատվական։